հարևցեզ, արեմադյան Հայաստանի պետական հերուստադեսության եթերի լուրերը հերթական թողարկումն է այսօր եթերով։ Ցեղասպանության հիշատակի միջոցառումները պետական արխիվներուն մեջ։ Ստեփանագերդի մեջ ֆրանկոֆոնիայի միջազգային օրվա նվիրված միջոցառում կազմակերպված է։ Իրականացվող անվտանգային միջոցառումները թիրքային զիջումներ և դարհանում չեն նշանակել, ասկերանի շրջավարչակազմ։ Արեմադյան Հայաստանի արվեստն ու արհեստը Լուսինե Նազարյան։ Արեմադյան Հայաստանի Իսհակ Փաշայի բալադա այցելուներու ռեկորդ հրանցած է։ Թերենիկ Դեմիրճանի ծննդյան 145-ամյակը։ Ընդհանրապես ընդունված է, որ հայերու թեմիրակորձված ցեղասպանության զոհերու հիշատակին ավանդույթը սկսած է 1915 թվականի 50-րդ տարելիցին, այսինքն 1965 թվականին։ Պետության զեկույցներ են կդեղեկանան, որ այդ շատ ավելի շուտ սկսած է։ Հայերը երբեք չեն մորցած 20-րդ դարի առաջին մեծ ցեղասպանությունը և իրենց նահատակված եղբայրներուն և քույրերուն։ Ըստ որոշ տվյալներու, անոնք 1919 թվականին պատերազմեն ետ Կոստանդու Բորիսի մեջ կառուցած են ցեղասպանության զոհերու առաջին հուշարձանը։ Զուգահեռաբար հայերը ամենառիթով փորձած են բացատրել, թե ինչ կատարված է հայ ժողովրդի հետ, սակայն ժամանակաշրջանի իրական քաղաքականությունը թույլ չէ տված, որպեսզի լսելի է լանոնց ճիչերը, ամբողջական հոտվածը հասանելի է մեր կայքին։ Ստեփանագերդի մեջ Բոլ Էլյուարի դուն ֆրանկոֆոնիայի գետրոն հիմնադրամի և Հադրութի մանկաբադանեկանը ստեղծագործական գետրոնի կողմէ ֆրանկոֆոնիայի միջազգային օրվա կապակցութեամբ միջոցառում կազմակերպված է։ Ցուցադրված են Հադրութի մանկաբադանեկանը ստեղծագործական գետրոնի սաներու հայկական և ֆրանսիական ազգային մոտիվներով ցերկի աշխատանքները, ինչպես նաև ներկայացված են ֆրանսիական և հայկական երգեր և բարեր։ Մարտի 20-ը ֆրանկոֆոնիայի միջազգային օրն է։ Միջազգային այս կազմակերպությունը մարդասիրական մեծ օգնություն ցուցաբերած է ամբողջ հայասկին, առանցնապես մեր արցախցիներուն։ Մեր գրթօջախը միշտ եղած է ֆրանսիական դարբեր կազմակերպությունների ուշադրության կենտրոնին, ասաց Հադրութի մանկաբատանեկան ստեղծագործական կենտրոնի դնորեն Իրինա Թամրազյանը։ Այս օրերուն շփման քիզի մոտ գտնվող շարք մքյուղերու մեջ մեր զինված ուժերը Արցախի մեջ տեղակայված Ռուսաստանի Թաշնության խաղաղապահ զորակազմի հետ համատեղ լրացուցիչ միջոցառումներ իրականացուցած են դեղի խաղաղ բնակչության լիարժեք անվտանգությունը ապահովելու ուղղությամբ։ Այս մասին տեղեկացուցած են Արցախի Հանրապետության ասկերանի շրջանի վարչակազմը։ Աղբյուրի հաղորդման այդ միջոցառումները որևէ կերպ չեն նշանակել թիրքային զիջումներ ու բնակավայրերու դարահանում։ Հակառակը անոնք միտված են այդ բնակավայրերու անվտանգության մագարտակի բարձրացմանը։ Գործորենք զերծ մնալ անհիմն բնդումներեն և շահարգումներեն հանրության շրջանին չհրահրելու խուճապային դրամատրություններ գսվի շրջվարչակազմի դարաձած հաղորդակրության մեջ։ Western Armenia TV-ի եթերով արեմդյան Հայաստանի արվեստն ու արհեստը հաղորդաշարի շրջանակներուն նու բարավանդական երկի բարի խումբի ղեկավար Լուսինե Նազարյանը ներկայացուց այս ոլորտի մեջ իր ձավալած գործունեությունը։ Արմատներով գարինեն Լուսինե Նազարյանը կարևորած է ազգայինի թերը թե բարարվեստի, թե երկարվեստի մեջ, որը նու բարը ստեղծելու գլխավոր խթաններեն մեկը եղած է։ Անոր մոտ հատկապես տպավորված են արեմդյան Հայաստան կատարած այցերը, որտեղ ելույթ են ետք մարդիկ մոտեցած և շնորհակալություն հայտնած են իրենց հիշելու և արմատներու մասին հիշեցնելու համար։ Ըստ Լուսինեի, արեմդյան Հայաստանի մեջ ապրող ձպտյալ հայերու համար շատ դժվար է ինքնություն պահպանելը, իսկ արվեստի միջոցով կարող են հաղորդագիծը լալ այն մշակութային ժառանգության, որոնց իսկական դերերն իրենք են։ Արեմադյան Հայաստանի աղրենահանքի Թողու Բայազետ Քավարին մեջ կառուցված բատմական Իսհակ Փաշայի բալադը, որը ներառված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության նախնական ցուցակին մեջ, 2013 թվականին հյուրընկալած է 96858 այցելու, իսկ անցյալ տարի 226600 այցելու, չնայած հավավարակի առաջացած խոչընդոտները։ Պատմական Իսհակ Փաշայի բալադը, որը պատմական և զբոսաշրջության կարևորագույն վայրերն է, իր ճարտարապետությամբ, պատմությամբ և հիասքանչ կառուցվածքով կնդունե զբոսաշրջիկներու աշխարհի տարբեր երկիրներեն, հատկապես եվրոպական։ Իսհակ Փաշայի բալադը դարվա բոլոր եղանակներուն յուրօրինակ գեղեցկություն ունի։ Թերենիկ Դեմիրճանի դուն թանգարանը կազմակերպած է Քիդազողով նվիրված քրողի ծննդյան 145-ամյակին։ Այն կգայանա մարտի 25-ին Եղիշե Չարենցի անվան քրականության և արվեստի թանգարանին մեջ։ Քիդական զեկուցումներով հանդես կուքան հանրապետության անվանի քիտնականներ, մշակույթի գործիչներ, կներկայացվի դասականի փեղմնավոր վաստակը քրականության, թատրոնի, գինոյի, հասարակական քաղաքական ոլորտներուն մեջ։ Կգադարվին Դեմիրճանասերներու և Դեմիրճանակետներու ելույթներ։
Այսօրվա ոման նախադեսաձենք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք անցար այկուս նայելով ստեղծագործությունը։ Եկար անցար մեր թավո, հոգես մալ փոդավո, սիրտս տեղից մեր թարա, խամիկներդ առելո, սիրտս տեղից մեր թարա, խամիկներդ Դեսալովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։